Բարի երեկո, դերունական աղոթքով սկսենք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անունքո, Եկեսի արքայություն քո, Եղիցին գամ քո, որպես հերգինս եւ հերգրի, ըս հաց մեր հանավազոր դուր մեզ այսօր, եւ թող մեզ սպարտիս մեր, որպես եւ մեկ թող մերոց պարտաբանած, եւ մի դանիրս մեզի փորձություն, այլ բրգյաց մեզի չարել, Զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյանս Հավիտենից ամեն։ Իմաստություն Հոր Հիսուս դուր մեզ իմաստություն, սպարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջի քո ամենայն ժամ, իջար խորհրդոց իբանից եւ ի գործոց բրգյաց մեզ եւ ողորմիա քո արարածոց եւ մեզ բազմամեղածս ամեն։ Եկեք մեր այսօրվան սերդողության նաև 51-րդ Սամոսով աղոթք բարձրացնենք Աստված, ինչպես օրին նաև Դավիթը ինք որպես ներումի խնդրանք բարձրացուց եւ իր ապաշխարության աղոթքն է, որ կատարեց Աստծո։ Ողորմե ինձի, ով Աստված, քուն որ այնքան ողորմած ես, քո անսահման կտությամբ իմ հանցանքս ները ինձի, մակրեզիս իմ անօրենութենես եւ իմ մեղքես զիս սրբե, գիտեմ հանցանք գործեցի, մեղքս բնավ միտքես չելեր, քեզի միայն քեզի թեմ մեղանչեցի դեր, գործեցի այն ինչ որ թուն չարիք կնկատես, ուստի արդար ես ինչ բջիրալ արձակես, իրավացի ես ինչ պատիժալ սահմանես, ուստի ներումիտ ծողով սրբեզիս եւ պիտի մաքրվին, լվազիս եւ ծյունեն ավելի մաքուր պիտի ըլլամ, ծնծությունն ու ուրախությունը վերադարձուր ինձի եւ դարաված ոսկորներս պիտի ծնծան, նկատի մի առներ մեղքերս, ները բոլոր հանցանքներս, մաքուր սիրտ մահաստատե մեջս, ով Աստված, նոր եւ ուղիղ հոգի դիր իմ ներսիտիս, ներկայութենետ մի զրկերզիս Տեր եւ քո սուրբ հոգի թող չլքերզիս, փրկությանը ծնծությունը դուր ինձի եւ քո կամքիդ հնազանդ հոգի դիր իմ մեջս, որովհետեւ անօրեններուն սորվեցնեմ քո կամքդ եւ մեղավորները քեզի դառնան, բաց իմ շրտներս ով Տեր, թող բերանս քեզի օրհնություն երկե, եթե զոհ կամենայիր պիտի մատուցանեի, բայց ողջագես թուն չես ուզեր, ուզած զոհը զղջումով լի հոգի մնե, ով Աստված, հետևաբար մի մերժեր զղջումնալից եւ ընկճված իմ սիրտս։ Եվ վստահ ըլանք, որ նաեւ Աստված այնպիսին է, որ երբեք չի մերժեր, մանավանդ երբ մեր աղոթները զղջումով, ապաշխարությամբ, վստահությամբ են ուղղված իրեն։ Եվ նույն նաեւ վստահությամբ նաեւ մեր աղոթքը բարձրացնենք եւ Աստծո ողորմությունը խնդրենք, հիշելով բոլոր անոնք, որոնք այս բանուն նաեւ այնպիսի վիճակներում մեջ են, որոնք իրավես Աստծո ներկայության, Աստծո մխիթարության, Աստծո օգնականության սիրուն գարիքն է որ ունին։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա,
հաց մեր շրտները, որբեսի մեր փերանները օրհնություններ երկեն, դուր մեզի շնորհքը, որբեսի քու փառքը թույսենք, ու մանավանդ փառք տանք քո հայրական սիրուտ եւ հոգածությանդ համար, որ այսօր անգամը եւս մեզ մեր յուրաքանչյուրը հրավիրեցիր այստեղ, որբեսի քու ներկայությունդ, քու սերդ, քու խաղաղությունդ, քու պատկամներդ անգամը եւս փոխանցես մեզ մեր յուրաքանչյուրին։ Մանավանդ երբ այստեղ ուկանք անոթի եւ ծարավ, որբեսի քու ներկայությամբ հագենանք, այնպես ինչպես պատկամեց իր ճշմարիտ խոսքերով ասելով մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսը, Երանի անոնց անոթիներուն եւ ծարավներուն, որովհետեւ պիտի հագենան։ Թող որ այդ հագեցումը նյութական չլա, այլ քու ներկայությամբ մեր հոգիները լեցվին, քու սիրովդ եւ խաղաղությամբ, որբեսի նույն այդ սերը եւ խաղաղությունը փաշխենք մեր շրջապատին, որուն այնքան կարիքը կա այս օրերուն, երբ մարդը վայրակության, սպանության, ոչիրի հալածանքի այդ վիճակներու մեջ բագաս ունի քու ներկայությանդ, սիրուտ եւ խաղաղությանդ։ Թող որ մեր այստեղ հանդիպումը քեզի հետ արի տնա մեզ մեր յուրաքանչյուրին, որովհետեւ լեցվինք քեզմով եւ երբ որ դուրս կուկանք այս սրահեն, վերադառնանք մեր դուները մեզի հետ տանելով քու սերդ, քու խաղաղությունդ, սկսյալ մեր դուները ներս, որ մեդո մեր շրջապատին, մեր հարազատներուն, մեր բարեկամներուն, որովհետեւ իրենք եւս ճանչնան ու վայելեն քու կարծրությունդ։ Այս արիտով մեր աղոտ խնդրանքն է, որ հիշես հետևյալ անունները, Մեսրոբ անուն Զարատ, Սիրանուշ անուն Աղախինդ եւ բոլոր անոնք, որոնք բժշկության գարիք ունին, մխիթարության, հավատքի զորության, աչդ երկար է, բժշկես իրենք, ավելցուր անոնց հավատքը, հույսը, վստահությունը, որպեսզի չլա թե իրենց ունեցած դժվարին պայմաններու մեջ իրենց հավատքը դեղի տան։ Նայ մեր աղոտ խնդրանքն է, որ այս երեկոյի համար մեզ մեր յուրաքանչյուրին իմաստությունը դուր, որպեսզի աստվածային իմաստությամբ նախ կարդանք քու խոսքերդ, Սուրբ Հոգիով լեցված հասկանանք այդ պատկամներդ եւ նաեւ կարենանք մեզի դրված այդ շնորհներով նաև այդ կարդացվածը եւ հասկացվածը կյանքի վերածել։ Եվ մենք միշտ պիտի բարավորենք ամենասուրբ երրորդություն, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից։ Ամեն։ Բարի երեկո, նաև բարի են եկած անոնք, որոնք նոր միացած են կամ անցաշաբաթներուն արդեն իրենց առաջիններ եւ այսօր երկրորդ երեկոն է, ամեն բարակայի թող որ ծեր ներկայությունը, ինչպես աղոթքի մեջ ընտրեցինք եւ հիշեցինք, այդ ներկայությունը արի տլա մեզ մեր յուրաքանչյուրին, ոչ թե բարձրապես դեղեցություն կամ գիտություն անփարելու, այլ նաև Աստծո ներկայությունը ունենալու եւ մեզի հետ տանելու նաև մեր շրջապատին։ Եվ անորամարալ մեր այսօրվան հատվածը, որ շարունակությունն է եւ վերջին բաժինն է 34-րդ գլուխ, որ մեդո նաև իդանցինք 35-րդ գլխու բացատրության, անցյալ շաբաթ մենք հասանք այն բաժինը, où մեզի կներկայացներ, թե ինչպես Մովսես Սինայլեր բարձրացավ, իր հետ տանելով անգամը եւս քարե դախտակներ, որովհետեւ Աստված նույն այն ինչ որ նախապես տված էր որպես պատվիրաններ, նույն այդ պատվիրաններ այդ քարե դախտակներու վրա գոփեր, այդ քարե դախտակներու վրա արձանագրեր, որովհետեւ Մովսես վերաթարցին դար այդ ժողովրդին, այդ ժողովուրդը ստայն ընթաստիարակվեր նույն այդ պատվիրաններով։ Եվ հանգարց երբ որ Մովսես իջնել լեռնեն, ահավասիկ թեմքը այնպիսի լուսափայլություն մգունենա,
թեմքը այնպիսի լուսավորություն մգունենա, որ ժողովուրդը ի վիճակի չլար այդ թեմքին նայելու։ Անոր համարալ այդ ժողովուրդը շղարշ մնե որ կտեսնե գարցեք Մովսեսի թեմքին, որ հանգարտ չլա թե այդ լուսափայլութենեն, այդ լուսավորութենեն իրենք չկարողանան ոչ թե միայն չտեսնել, այլ նաև հանգարտ չբադայի որ գուրնան։ Այնքան լուսավորություն էր եւ անոր համար գսե հատված այսպես, երբ որ Մովսես լեռնեն վար իջավ, վկայության երկու տախտակները իր ցերքին էին։ Մովսես իր երեսին մորթին լուսափայլ ըլլալը չեր գիտեր, երբ դերը իր հետ կխոսեր։ Ահարոն ու Իսրայելի բոլոր որդիները տեսան Մովսեսը։ Անոր երեսին մորթը լուսափայլ էր, ուստի անոր մոդենալու վախցան։ Բայց Մովսես կանչեց զանոնք, Ահարոն ու ժողովրդին բոլոր իշխանները դարձան անոր ու Մովսես խոսեցավ անոնց հետ ասելով. Անգե ետ Իսրայելի բոլոր որդիները մոտեցան, պատմեց անոնց ամեն ինչ, որ դերը խոսեցավ իրեն։ Մովսես մինչև անոնց հետ խոսիլ լմնցնելը իր երեսը քող դրավ, ծածկեց, ծածկույթ։ Բայց Մովսես դիրոջ արջև անոր հետ խոսելու մտած ադենը մինչև դուրս ելելը քողը գվերցներ։ Ետքը դուրս գելներ ու իրեն բադվիրվածը Իսրայելի որդիներուն գահայտներ։ Իսրայելի որդիները Մովսեսին նայեցան, տեսան թե անոր երեսին մորթը լուսափայլ է։ Մովսես իր երեսը քողով գծածկեր, մինչև անոր հետ խոսելու մտնելը, որուն հետ խոսելու, Աստծո հետ խոսելու մտնելը։ Ուրեմն կնշանակե Մովսեսի թեմքը լուսափայլ, անոր թեմքին վրա գա քողմը, որովհետեւ ստայնը ժողովուրդը կարենա տեսնել։ Հետաքրական երևույթ մնե, որ մեզի այստեղ կբարձե այս հատվածը, բայց հետաքրական է անոր համար, որ Մովսես 3 տարբեր արիտներով լեր բարձրացավ, եւ միայն ահավասիկ այս երրորդ հանգրվանին է, երբ որ կհանդիպի Աստծո հետ, իր վերաթարցին է, որ լուսափայլ գլա իր թեմքը, կամ թեմքի մորթը։ Հետաքրական է, որ առաջին երկուքին ինչու ոչ եւ միայն այս երրորդին եւ ինչ էր այդ լուսափայլությունը եւ ինչու էր այդ լուսափայլությունը եւ այդ լուսափայլության մեջ ինչ կար պատկամ, որ այստեղ նշված, հիշված եւ անոր ագնարությունը մենք կտեսնենք Բողոս Արաքյալի նամակներում մեջ։ Բողոս Արաքյալը կխոսի Մովսեսի թեմքի լուսափայլության մասին։ Նույն այդ քողի մասին, որ գսե Մովսեսի թեմքին քող մգար, ծածկոց մգար, շղարշ մգար, որպես գսե ստայն ժողովուրդը գարնար իր հետ խոսի, որտեղ վերջ-վերջո երբ որ ժողովուրդը Մովսեսի հետ պիտի խոսի, ինչպես որ ես երբ որ ցեզ հետ պիտի խոսեմ, կամ դուք ինձ հետ պիտի խոսիք, նայեք ծեր թեմքի արտահայտությունը, նայեք ծեր աչքերու հայացքը պետք է որ այդ ուղությամբ ուղված լա, չէ՞, այսինքն կարելի չէ ցեզ հետ խոսիլ այս ձևով։ Նույնպես էլ երբ որ ժողովուրդը Մովսեսի հետ պիտի խոսեր, կամ Մովսեսի մտիկ պիտի ներ, նաև իր թեմքին պետք էր նայեր Մովսեսին թեմքին, բայց որպեսզի կարողանար նայել հակառակ այդ լուսափայլության, այդ շղարշը թրված էր, որպես այդ լուսափայլութենեն, որտեղ իրենք Ահարոնն ու Իսրայելի որդիները վախցան այդ վիճակեն։ Եվ այս թեփքը գուկա հետևյալը ասելու, առաջին, այն անձը, որ Աստծո ներկայության է եւ Աստծո մտերմության մեջ է, անպայմանորեն իր հետ պիտի ունենա այդ լույսը։ Եթե երբեք Աստվածին լույս է, կնշանակի նաև այդ լույսի ջարակայթումը պիտի դա այդ մարդուն։ Այնպես ինչպես երբ որ մենք կգարտանք Եղիշե պատմիչը, որ մեզի կներկայացնեն Մեսրոպ Մաշտոցի կյանքի մասին ու անոր գործունեության մասին։ Եվ այնպես մենք կներկայացնեն, երբ որ այդ հանգրվանը կհասնի, գսե որ Մեսրոպ պիտի կարենար նաև այդ դարերը, այփուփենը գտնելու եւ ըստայն ժողովրդին հայտնելու, գսե այնպիսի լուսափայլություն ուներ։ Եվ այդ լուսափայլությունը գուկար գսե նույն ինքն իր այդ ունեցած բահերը, որ անցուց Մովսես Մեսրոպ աղոթքի ժամանակ Աստծո հետ խոսելով։ Ուրեմն կնշանակի ամեն մեկ մարդ արարած, երբ որ հանդիպում կուզեն ունենալ Աստծո հետ, եւ ինքզինքը կտեսնի այդ լուսավորության մեջ, անպայմանորեն նաև պիտի ինք եւս լուսավորվի։ Ես սա կնշանակի Մովսեսի բարակային նաև ինք, երբ որ առաջին երկու արիտներով հանդիպեցավ Աստծո հետ, բայց երրորդ անգամն էր, երբ որ Մովսես ինչ փապակեցավ ունենալ, զասված տեսնելու այդ հնարավորությունը, եւ կնշանակի տեսեք Մովսես որքան ամեն անգամ երբ որ լեր կբարձրանա, ինչ է որ կունենա, եթե ոչ Աստծո հետ ունենալու այդ մտերմությունը, ժամանակ առ ժամանակ նաև Աստծո հետ առավել եւս կմտերմանաս,
Սկիզբը եթե երբեք քիչ մը այսպես ասած դարունակ կթվի, բայց ժամանակի ընթացքին նաև այդ մտերմությունը գխորանա։ Եվ որքան գխորանա այդ մտերմությունը, այնքան առավել եւս նաև մարդ արարածը գլեցվի ինչով Աստծո ներկայությամբ, ինչով այդ լուսավորությամբ։ Եվ ադորամարիա որ նույն այդ լուսավորությունը Մովսես իր հետ կբերե, այսակամ ինչու։ Որպես նաև նույն այդ լույսեն օգտվին ովքեր, ժողովուրդը ինք, Իսրայելի որդիները, որտեղ վերջեջո այդ լուսավորությունը սիրեներ սեփականությունը չէ։ Մեկ այլ ուրիշ տարբերակումը, երբ որ ասված օրդություններով գլեցնեք ու կյանքդ, այդ օրդությունները միայն քեզի համար չէ։ Այդ օրդությունները նաև փաշխելու շրջապատին։ Երբ որ քու կյանքդ գլուսավոր է, այդ լուսավորությունը միայն քեզի համար չէ, այլ նաև այդ լույսը փաշխելու քու շրջապատիդ։ Եվ այդ հետևաբար երբ որ այստեղ ուքանք եւ գործնվինք եթե այստեղ ուքանք եթե գլեցվինք Աստուծմով միայն մեզի համար չէ այն նաև մեզի հետ տանելու ուր արդակին աշխարհ ուր մեր նմաններուն ուր մեր հարազատներուն եւ անորոմար ով որ լույս ունի չի գնար սեղանի դագը քրվանի դագը տնել այլ պետք է որ բարձր բռնե որովհետեւ ներս մտնողները լուսավորվին Բայց հիմա դեսեք ինչպես լուսավորվին, երբ որ այդ լուսափայլությունը, այդ փայլքը բաճար կրնա ըլլալ, որ մարդիկ կարենան տեսնել եւ անորոշ շղար չգտրվի։ Արդյոք հագասական չէ։ Դեմը պիտի լեցվի աստվածային լույսով, որովհետեւ երթա եւ լուսավորե իր շրջապատը, բայց հանգարց պիտի բադայի այնպես մը, որ այդ մարդիկը պիտի չկարողանան տեսնել եւ օգտվել այդ լույսեն։ Ընդհանրակը հագասական չէ։ Այլ արիթ է, այսակամ անոնց, որոնք կուզեն եթե երբեք օգտվիր այդ լույսեն, իրենք եւս պատրաստվին այդ ուղությամբ, որովհետեւ իրենք եւս օգտվին այդ լույսեն, իրենք եւս լեցվին այդ լույսով։ Եվ ադորամար այս վիճակը առաջին հերթին, եթե երբեք Մովսեսի Աստծո կողմ ներկայությունը, Աստծո այդ մտերմությունը պատճառ պիտի դառնար, որ Մովսես նաև լեցվեր այդ աստվածային լույսով, երկրորդ եւ ամենակարևոր բաժինը այն է, որ Մովսեսի այս լուսափայլությունը ուրիշ բան չէր, եթե ոչ նախաջաշակը, նախապատրաստությունը, քալիք այն ճշմարտության, որ տեղի պիտի ունենար Քրիստոսի կյանքի մեջ։ Որ կնշանակե, երբ որ Քրիստոս իջավ իր այդ աստվածային փառքեն երգիր եւ մարդկային գերբարանքով ներկայացավ մարդկության Մարդ զգեցավ եւ այդպես ներկայացավ։ Ճիշտ է Բողոս Արաքյալ բահը պիտի ասել եւ աստվածային փառքը մեկտի ցկեց, ծարայի գերբարանք արավ, բայց երբեք չի նշանակել որ այդ փառքը գործվեցավ։ Երբեք չի նշանակել որ այդ փառքը այլևս հոն չէ։ Ընդհանրակը ճիշտ այս է վիճակը, որ այնպես ինչպես Մովսեսի բարակային, եթե շղարշ մգար թեմքին, որպես այդ լուսափայլությունը գարձեք ծևոմը ավելի նվազի կամ ժողովուրդը գարենա տեսնել, Քրիստոսի բարակային ալ իր մարդեղացումը ծևոմը նաև իբրև շղարշ էր, իր այդ փառքը եւ փայլքը ծևոմը ծածկելու, որովհետեւ մարդիկը գարենային տեսնել զինքը, այլապես պիտի չգարենային տեսնել զինքը, այնպես ինչպես որ էր բարական Մովսես փափակեցավ տեսնել Աստված, բայց Աստված ինչ ասավ, ոչ ոք կրնա զիս տեսնել։ Հետևաբար նույնպես եթե Քրիստոս այդպես իջներ, իր այդ աստվածային փայլքովը եւ փառքովը, ոչ ոք պիտի կարողանար զինքը տեսնել։ Եվ անորոշ ահավասիկ իր մարդեղությունը ծևոմը շղարշ էր գարձեք, այդ մարդեղությունը գարձեք քողարկված վիճակներ իր այդ աստվածային փառքին, քոնե մեկ անգամ այդ ամբողջ երկրավոր կյանքի առաքելության ընթացքին, մեկ անգամ Քրիստոս ուզեց ցույց տալ իր աշակերտներուն այդ փայլքը եւ այդ փառքը։ Եվ անորամարալ երբ է որ ցույց տվավ աշակերտներուն, Թափոր լերան վրա այլագերբության այդ թրվակը երբ որ մենք կգարտանք, բայց երբ է որ ցույց տվավ, այն բահուն երբ որ Պետրոս Արաքյալ արդահայտվեցավ ասելու համար թե Թունես Աստուծո միածինը օծյալը Հիսուս Քրիստոսը։ Եվ երբ ասավ այս բոլորը, երբ որ արիտոմը Քրիստոս հարցուց իր աշակերտներուն, մարդիկ ինչ կսեն իմ մասիս, Եվ աշակերտները պատասխանեցին, թուն մարգարե մնես, մարգարեներեն մեկն ես, Եղիան ես, կամ Հովանեսն ես, իսկ դուք ինչ կսեք իմ մասիս,
Եվ այդ արիթով էր, որ Պետրոս Արաքյալ արտահայտվեցավ թունես միածին Աստծո օձյալը, Փրկիչը, Մեսիան, Քրիստոսը։ Եվ այդ բոլորեն հետո Քրիստոս վիդեսեր Պետրոսին, Պետրոս, քու այս դված արտահայտությունդ հայրս է, որ քեզի հայտնեց, եւ հետեւաբար այդ հայտնությունն է, որ գփոխանցես։ Եվ այդ հայտնությունը որբեսի վերացական չմնար, այդ հայտնությունը որբեսի միայն արտահայտություն չլար, փարեր միայն չլային, արիթոմ մգսե երեք աշակերտներ արավ, թափոլներ բարձրացավ եւ այնտեղ այլագերբը վեցավ։ Եվ այնտեղ է, որ Քրիստոս իր փայլքը եւ իր փառքը ցույց տվավ իր աշակերտներուն։ Անով հանդերձ նաեւ աշակերտները չգրցան տեսնել, չգրցան նայել այդ փայլքին ու փառքին, որն համարալ Պետրոս Արաքյալը փափակեցավ, դաղավարներ շինել 3 հատ, մեկը Եղիային, մյուսը Մովսեսին, իսկ երրորդը քեզի, որպես այնտեղ դաղավարին, եւ ադոր համարալ այդ բոլորեն հետո դագավին աշակերտները պիտի չկարողանային, մինչև որ ստացան Սուրբ Հոգու շնորհները, մինչև որ լեցվեցան Սուրբ Հոգիով, որտեղ վերջիվերջո այդ փայլքը եւ այդ փառքը աստվածային ինչ բանի մեջ կարելի էր տեսնել, եթե ոչ Քրիստոսի խաչելության։ Եվ Քրիստոսի խաչելության մեջ ինչպես տեսնել փայլք եւ փառք։ Երբ որ արիթո Քրիստոս գաղութեր եւ գսեր, եւ ընդհանրապես երբ որ կբացատրեր իր աշակերտներուն եւ գսեր, դագավի մարդու որդին փառավորումի ժամանակը չէ հասած։ Եվ երբ որ գաղութեր գսեր, հիմա հասած է ով հայր, քու որդի փառավորումի ժամը։ Միջդ գիտեք երբ գաղութե այն բահում, որ պիտի ցերպակալվի, գաղութե այն բահում, որ պիտի ադյան դարվի, գաղութե այն բահում, որ պիտի ձեզ ուդե, գաղութե այն բահում, որ պիտի թակվի եւ ի վերջո պիտի խաչվի։ Եվ այս բոլորի մեջ ինքը կտեսնե ինչը փառքը, ինչ փառքը, աստվածային այն փառքը, ու մանավանդ այն փայլքը, որով նաեւ պիտի լուսավորեր ինչը ժողովուրդը, անորամար երբ որ Մովսես լեռնեն վարիչավ, այդ նույն լուսափայլությամբ իր հետ ունենալով ինչերը, քարե տախտակները, պատվիրանները, որոնք ինչ էին, եթե ոչ ծևոմը Աստծո փառքն էին, անով ժողովուրդը թաստիարակելու, անով ժողովուրդը պատրաստելու, բայց ընդհանրապես ժողովրդին աչքի առաջ ինչ կերևեր, Մովսեսը շղարշված, Մովսեսը քողարկված, եւ սա կնշանակե ուրեմն իրենց համար օրենքի բադվիրաններու հավաքածոն ամբողջությունը ուրիշ բան չէր, եթե ոչ շղարշը, քողարկված վիճակը։ Եվ ադորամարալ իրենք շեշտը տրին ինչ բանի վրա, օրենքին վրա, իրենք շեշտը տրին բադվիրաններուն վրա, մորնալով սակայն որ այդ բադվիրաններուն եւ այդ օրենքներուն դագ անոնց մեջ են Աստված ինչ է որ ցույց կտա Հոգիի փառքը, այսինքն Քրիստոսով քալի փրկության ծրագիրը եւ անորամարալ այս ամբողջ թեփքը գուկա պատասխանը դալու այն հարցումին, որ հաջող կհարցնենք։ Ինչու Իսրայելի ժողովուրդը եւ այս բարակային օրենքի ուսուցիչներն ու փարիսեցիները մանավանդ իբրև թերագադարներ չհասկացան, չըմբռնեցին ու չջանցցան Հիսուսը իբրև Քրիստոս։ Բոս Արաքյալը գսել, որտեղ իրենց դեմքին շղարշ կար, որտեղ օրենք եւ բադվիրանները իրենց համար դարձան շղարշ, անորամար չգրցան տեսնեն եւ մինչեւ այսօր է, եթե դակավին շղարշ կա մեր դեմքին թրված, եթե քողարկված է, այս կամ այն պատճառով մենք ալ պիտի չկարողանանք տեսնել Աստվածաշունչի մեջ Հիսուս Քրիստոսի ներկայությունը։ Եթե միայն մենք գսահմանապատվենք օրենքին ու պատվիրաններուն լուծին տակ մնալու, այնադեմ մենք եւս պիտի չկարողանանք տեսնել Հիսուսը իբրև դեր փրկիչ Քրիստոսը Մեսիան մեր մեղքերու քավության եւ թողության համար։ Սա կնշանակե, ինչպես որ Պողոս Արաքյալը գսել, վերցուցեք այդ շղարշը, որպեսզի կարենաք տեսնել։ Եվ այսօր եթե կդժվարանան տեսնել, որտեղ շղարշ կա դակավին, որ շղարշն է, ըստ հրյաներուն իրենց այդ ունեցած բադվիրաններն ու օրենքներն են,
Այդ բադվիրաններն ու օրենքները սիրեներ չդրվեցան, որպեսզի փարացի, դարացի այդ բադվիրանները կործատրեին։ Այդ բադվիրանները դրվեցան, որպեսզի անով թաստիարակվեին, անով գազմավորվեին, անով պատրաստվեին, որպեսզի ճանչնային ինչը փրկությունը, որ փրկությունը Քրիստոսով գադարվելիք փրկությունը։ Բայց իրենք ինչպես կգարձեին եւ ինչ կգարձեին։ Իրենք կգարձեին, որ եթե այդ բադվիրանները կործատրես, արդեն իսկ փրկություն ծեր ցկած կլաս։ Բողոս Արաքյալ բայց կսե։ Ամենափծախնդիր մարդը ես էի։ Օրենքը կործատրող Բենյամինից եղեն 8 օրվան թրփատված, բայց եկա բահը ուր անդրադարձա, որ այդ օրենքով ես չեմ գնար փրկվի։ Անոնամակս այդ օրենքը մեր խնամակալ թաստիարակը եղավ բարձաբես, որովհետեւ մեզ հասցնե որու ճշմարիտ թաստիարակին, որու Հիսուս Քրիստոսին, եւ անորոմա Քրիստոս ինչ կսեր, գարթացեք օրենքն ու մարգարեները, որոնք բոլորն իմ մասիս կվկայեն։ Եվ տեսեք, չգրցան հասկանալ օրենքի ուսուցիչներն ու պարիսեցիները։ Այսօր եթե դեք մարդիկ կան, որոնք կդժվարանան հասկանալու, կդժվարանան տեսնելու Աստվածաշունչի մեջ Հիսուս Քրիստոսի ներկայությունը, սկսյալ 5 դագարանեն, մինչև նոր դագարան, պատճառը այն է, շղարշ, կողարգված, բողոս կսե վերցուցեք, որպեսզի գարենակ տեսնեն։ Հանեցեք կսե ծեր վրայն այդ շղարշը, որպեսզի գարենակ ճանչնան, Աստծո իսկ պատրաստված այդ ինչը փրկության ծրագիրը։ Եվ ադոր ամարալի միջայլոց այսօր ալտագավին մենք ունինք, և որ ամեն գիրագի բատարակի ներգա գլանք, վարակույր մնե որ կուկա պագելու մեր աչքի առաջ։ Բայց չէ որ այդ վարակույրը պացվեցավ այլևս, և որ Քրիստոս խաչվեցավ, դաջարի վարակույրը վերեն վար բադրվեցավ, որվեսի պանար ճանապարհը երթալու և տեսնելու այդ փայլքը և այդ փառքը։ Հապա այսօր ինչու վարակույր կգործածվի, այսօր ինչու վարակույրով կփակվի, որտեղ դակավին մենք որպես մարդ արարածներ ի վիճակի չենք, ոչ թե միայն տեսնելու, այլ նաև հասկանալու և ըմբռնելու, թե ինչ կպատահի, ինչ կկատարվի վարակույրի ետին։ Այսօր ես առանց վարակույրի ես կրնամ ներգալալ բادرակի խորհրդին։ Հարցը վարակույրը չէ, հարցը մեր ըմբռնողությունն է, մեր հասկացողությունն է, թե ինչ կպատահի այնտեղ։ Ինչպես կարելի է պատկերացնել, որ գույսը կհղանա եւ որդի մգծնի։ Եվ ինչպես նաև կարելի է պատկերացնել, որ սգի մգտարնա արքանտ, եւ այդ արքանտեն գծնի մարմին եւ արյունը Հիսուս Քրիստոսի, որուն ճաշակումով մենք կստանանք մեղքերու քավություն եւ թողություն, մարմնավոր եւ հոգեվոր բժշկություն, որ սա կնշանակի ճիշտ այդ է, երբ որ կփակվի վարակույրը, գուքա խորհրդանշելու եւ ասելու այն ինչ որ մարդկային մտքին հասողության, հասկացողության, դրամապանության համար դակավին անըմբռնելին է, այնպես ինչպես պիտի սեր Բողոս Արաքյալ, մենք հիմա միայն շատ են, միայն քիչն է որ գիտենք, այնքան որքան որ պետք է որ գիտնանք, այդքանը գիտենք, ավելին չենք կրնար գիտնալ, ինչու չենք կրնար գիտնալ, որովհետև ավելին դրված չէ մեզի, այնպես ինչպես պիտի սեր Քրիստոս, ինչ որ ցեզի պետք է, ադիկա դրված է ցեզի, եւ որտեղ դրված է ցեզի, ուրեմն դուք գիտեք. Իսկ այն ինչ որ չէ դրված ցեզի, գնշանակե ուրեմն չէ դրված մեզի։ Եվ ինչու չէ դրված մեզի, ոչ թե որտեղ արգելված է որ մեզի դրվի, այլ որտեղ մենք ի վիճակի չենք այդ բոլորը տանելու։ Այնպես ինչպես որ հետաքրքրականորեն երբ որ աստվածաբանական երրորդության աստվածաբանությունը գնեն, գնմանցնեն հետևյալին, գսե երրորդության աստվածաբանությունը գնմանի Օվգիանոսիմը, ով գրնա ամբողջ Օվգիանոսը շիշի մեջ փավեցնել, ոչ ոք, բայց կարելի է գսե, որ Օվգիանոսեն շիշմը չուր առնել, եթե ամբողջ Օվգիանոսը չեմ գնար փավեցնել այս շիշի մեջ, բայց գրնամ այդ Օվգիանոսեն բադարիկ մը առնել, բաժին մը վերցնել, որովհետեւ նաև ճաշակ մը ունենալ, քաղցրություն ունենալ այդ ճուրին, որ ինձի կհրամցվի։ Հետևաբար այս հատվածը նաև ուրիշ բան չէ, եթե ոչ ցույց տալու, որ Աստծո ունեցած Քրիստոսով մարմնավորումը, այդ փայլքը եւ այդ փառքը, եթե Մովսես այդ ծևով հայտնվեցավ,
նույն ծևով նաև Քրիստոսը ինք, որպես անով մարդը կարենար տեսնել իմաստով նաև կնշանակեր հաղորդվել, նաև կնշել մտերմանալ, ու մանավանդ այդ լուսավորությամբ վերաթարնալու, ի խավարե, ի լույս, հանքիդութենե, ի քիդություն ճշմարտության յուրով։ Եթե խավարի մեջ ենք, և լույսը ձակեցավ գսե ավետարանիչը, և այն մարդիկը, որոնք խավարի մեջ էին նստած, երբ որ հանգած լույսը ձակեցավ, ինչու, որովհետեւ լուսավոր է մարդիկը։ Այսօր ճիշտ է լույսը ունենք նյութական լույսը, բայց մեր հոգիները եւ մեր մտքերն են, որ խավարած են։ Եվ անոր համար ինչ որ գնենք, ուրիշ բան չէ, եթե ոչ խավարային գործեր։ Խավարային գործեր։ Եվ դեպի այս է, որ այս դեպքը կուքա նաև այսօր մեզ մեր յուրաքանչյուրին փոխանցելու եւ ասելու, որ դեր ինքը, ինչպես անցյալին, այսօր եւս պատրաստ է այդ փայլքը եւ այդ փառքը ցույց տալու մարդուն։ Պայմանավ սակայն նաև մարդը ինքը պատրաստ լա ասու այդ ներկայության մեջ մտնելու։ Որտեղ վերջոց սիրելիներ, չգարցեք, որ Մովսեսը ինքը բացառիկ անձնավորություն մներ, ընդհանրապես։ Չգարցեք, որ միս բոլոր մարգարեները, որոնք կանչվեցան, բացառիկ անձնավորություններ էին։ Ընդհանրապես Արաքյալը շատ հստակ կսի Ագոպոս Արաքյան։ Մեզի վես մեղքերու անձնադուր մարդիկ էին։ Իրենք եւս մեղք կրնային գործել։ Բայց ուրիշ բան, որ իրենք դրամատրություն ունեին, պատրաստակամություն ունեին, հանձնարարություն ունեին, ամբողջությամբ դրամատրվելու Աստուծո։ Եվ այդ ամբողջական դրամատրվածության հասկացողությունը մենք կշարունակենք 35-րդ գլուխով, երբ որ կբացվի գլուխը, որ կխոսի շաբաթներուն համար եղած պատվիրաններու մասին, իմիջիալոց ամբողջ այս գլուխը 35-րդ գլուխը դարձյալ գրտնություն մնե, ընդհանրապես ինչ որ նախավես փորձեցինք տեսնել վկայության խորանի մասին տվյալներու, այնտեղ օգտագործված սպասներուն, այնտեղի համար այդ սպասները պատրաստելու համար պաշտոնյաներուն թե ինչպիսի մարդիկ պետք է լային, քիչ թե շատ այսպես ասած անոր գրտնությունը մենք փորձեցինք տեսնել նախապես։ Այստեղ երբեք գրտնություն գնե այդ գրտնության հետ նաև գավելցնե մեկ այլ ուրիշ ճշմարտությունը, ինչ որ քանի մարիտներով նույն բարերն է որ օգտագործե, ասելու համար թե հոժարագամ, սիրահոժար, Սուրբ Հոգիով, այլ խոսքով նաև աստվածային իմաստությամբ լեցուն մարդիկ պետք է ըլլան, որոնք կանչվին այս պաշտոնին, որպեսզի վկայության խորանին, սպասներու պատրաստության, ցերակորձի, չգիտեմ ինչպիսի աշխատանքներ, որ պիտի կատարվին։ Եվ այստեղ երբեք առաջին բաժինն է, որ շաբաթի համար գարկատուրություններու մասին գխոսի, ասկի առաջ մենք փորձեցինք տեսնել, որ դեր իբրև բադվեր նախտուդար դաստապանյա բադվիրաններու մեջ 4-րդ բադվիրաններ, 6 օր աշխատից 7-րդ օրը հանգիստ ընես, ասոր մասին քանի մարիտներով խոսեցանք եւ այդ հանգիստը բարձ մեր քիծած սովորական հանգիստի մասին չէ, այդ հանգիստը բարձ սովորական ֆիզիկական հանգիստի մասին չէ, որտեղ այդ հանգստյան օրը նաև կգոչվի դիրոջ օր, դիրոջ հանգստյան օրն է, անով նաև սորվեցնելու, պատրաստելու այս ժողովուրդը, որ մտքի մեջ պետք է որ հերանագար ունենա, հասնելու այդ հանգիստին, որ հանգիստին, հավիտենական կյանքի հանգիստին։ Անորոմար Քրիստոս երբ որ գսե, ինձ եկեք դուք բոլորդ հոգնած եւ բեռնավորված, եւ ես ցեզի հանգիստ Բիդի դամ, չստեր եկեք և արեք, բիդի դամ ցեզի, և այն հանգիստ է, որ հավիտենական կյանքի հանգիստն է, անորոմար այսօր շատ կփորձենք այդ հանգիստը փնտրել գտնել, այսօր 1001 միջոցներու գտիմենք այդ հանգիստը փնտրելու գտնելու, տրամական ջամփով, չգիտեմ բարիգամի ջամփով, այդ հանգիստները կփնտրենք, այսօր մեր տունը հանգիստ չէ, ավելի լայն տուն կփնտրենք, այսօր իմ գործս հանգիստ չէ, ուրիշ գործ կփնտրեմ, ավելի հանգիստ լանու համար Բայց նաև գվտանգվի այդ հանգիստը, մանավանդ երբ որ այդ հանգիստը մեզ պիտի առաջնորդե լայն ճանապարհով։ Այսօր մենք բոլորս անխդիր կփորձենք այդ հանգիստը փնտրելու։ Հանգստավետ կյանք, բայց հաճախ նաև այդ հանգստավետ կյանքը վտանգավոր է։ Որտեղ այդ հանգստավետ կյանքն է, որ մեզ կդանի թուլամորթության, անդարբերության։ Այդ հանգիստ կյանքն է, որ նաև մեզ կդանի անհոգության։ Չսելու համար դագավին ձուլության։ Բայց երբ որ Քրիստոս խոստացավ մեզի, ցեզի պիտի տամ այդ հանգիստը, ինձի եկեք,
մենք ուզենք հանգիստ ունենալ առանց սակայն Քրիստոսի երթալու։ Որտեղ Քրիստոս կպայմանավոր է, ով որ ուզե ինձի գալ, թող խաչը առնե ետևես գա, եւ ես իրեն հանգիստ պիտի տամ։ Տեսեք հաջող մենք նախատասությունները կգտրտենք եւ այսպես կներկայացնենք, բայց չէ որ Քրիստոս խոստացավ հանգիստ, ավասի գիշեր ցերեկ կաղոթեմ իրեն որպես ինձ հանգիստ է, բայց երբեք ալ հանգիստ չունիմ։ Բայց ինչ ծևով գտիմես Քրիստոսի եւ ինչպես կմբռնես նաեւ իր դված խոստումը քեզի։ Ինձ եկեք դուք բոլորդ, եթե ինձի եկեք, նաեւ մեկ այլ ուրիշ տեղ գսե, ով որ գուզե ինձի գալ, այս ծևով ինձի գա։ Թող խաչ առնե եւ ետևես գա։ Եվ այդ խաչի մեջ տեսնելու ինչը ոչ թե տարաբանքը, այլ այդ փայլքը եւ փառքը, որու Հիսուս Քրիստոսի եւ նույն փառքով լեցվելու, նույն փայլքով լեցվելու, հակառակ մեր ունեցած նյութական աշխարհի մեջ նեղություններուն եւ տարաբանքներուն, ահա այն ադենը որ նաեւ ես կունենամ, ինչը հերանեկարը ծեր ցկելու այդ հանգիստը։ Եվ ասիկ երբ որ դերը այստեղ անգամ եւս կհիշեցնե, ոչ փարացի դարացի, շաբաթը բահել կամ գիրակին բահել կամ երկուշաբթին բահել, 6 օր աշխատիր 7-րդ օրը հանգիստներ, չնայած այսօր եթե կարելի եղավ հնարավորություն եղավ 7 օր աշխատենք, որտեղ վճարումները այնքան շատ են, որ չենք հասնիր։ Ուրեմն որ հանգիստի մասին էր խոսքը։ Եվ այդ հանգիստը ինչպես նաև պատրաստել մեր հոգիներու մեջ, որպես ագնկալություն, որպես փափակ, որպես այսպես ծարավի վիճակ, որպես անոթի վիճակ, ինչպես անոթին եւ ծարավը ինչի կփափակի, ուդելիքի, ճուրի խմելիքի, նույնպես ալ մենք որքանով կփափակենք մեր այդ հոգիները փափակի եւ բաբագի վիճակի մեջ են, որ այդ հանգիստը ցերկ ցկենք։ Եվ ասիկ այդ է որ դերը գիշեցնե, որ շաբաթի համար այդ գարկատրությունները եւ այդ պատվերները ըստ այնմ արեք, ոչ թե ժամանակավոր երկրավոր կյանքի համար, այլ հավիտենականին, ինչ որ դերը ինք իր օրինակով նիստ տվավ իր ժողովրդին։ Եվ երբ որ բահագասնի աչոտ բաժնին, որ սուբ խորանի ընձաներն են, Մովսես խոսեցավ բոլոր Իսրայելի որդիներուն ասելով, Տիրոջ պատվիրված բանը այս է, ձեր մեջ են ընձա արեք Տիրոջ, ով որ սրտով կհոժարի, թող անիկա Տիրոջ ընձա բերե։ Ոսկի արձակ բղինց, կաբուդակ ձիրանակույն, գրտնանի գարմիր բարակ կտան այծիմազ, գարմիր ներգված խոյի մորթեր, թեհաշի մորթեր, սադիմի փայդեր, ինչ որալ պիտի նվիրեք, թող որ սիրահոժար կերպով ընձայեք այդ ընձաները։ Հետաքրքրական է հատվածը, երբ որ մենք կպատրաստվենք քանի ամիս ասենք կամ քանի շաբաթներ, կամ ընդհանրապես նաև երբ որ նվերներ պիտի առնենք։ Եվ հաջող նաև կմտահոգվենք ինչ նվեր առնենք։ Հաջող նաև այդ նվեր առնելիքը կդառնա լուծ, այսպես ծանրություն։ Հաջող նաև շատերուս համար կհոգնենք այդ նվեր առնելեն։ Ինչ իմաստով հոգնեցա փնտրել են, շուկա թարնալ են, գիտես ինչ ամենալավ գարջ ճանապարհը կա, gift card մարդուր։ Այդ նվերը մի դար ինձի։ Ես gift card-ի գարիկը չունիմ։ Դերը ինքը ընձայի նվերի գարիկը չունի։ Բայց երբ որ դերը գսորվեցնե մարդուն, որ սիրահոժար դա ինչ որ պիտի դա, սրտանց դա ինչ որ պիտի դա, անով սորվելու մարդը, բաժին հանելու իրեն դրված են նաև ուրիշին։ Որտեղ մենք հաջող այնպես կգործենք, որ մեր դված նվերները մերն են եւ ըստայնը մենք նվեր կուտանք։ Եթե սիրեներ ծեր դված նվերները ծերն էին, գնշային ցեզի հետ բերած էիք աշխարհ, ուրեմն ծեր սեփականությունն էին, ուրեմն հիմա տվեք այդ նվերները։ Բայց երբ որ դուք աշխարհ եկած եք մեր ծեր մոր արքանթեն, ուրեմն գնշային ցեզի հետ փամը չեք բերած։ Ցեզի հետ փամը չեք բերած։ Եվ նույնպես ալ երբ որ դերը գսորվեցնե նյութական պայմաններով, նյութական դվյալներով, նվեր ընձա բերելու, այնպես ինչպես որ բարական Գայենին եւ Աբելին երկուքն ագսե ընձայեցին իրենց նվերները դվին Աստծո, եւ երկուքն իրենց լավակույնը դվին, բայց գսե Աբելին ընձան ընդունվեցավ, Գայենինը մերժվեցավ։ Ինչու? Որովհետեւ դերը գնայի ոչ թե ընձային ինչության, այլ գնայի ընձային դրվելու դրամատրության։ Ինչ ծևով դված ես քո այդ ընձատ։ Ինչու դված ես քո այդ ընձատ։ Ինչ բանի համար դված ես քո այդ ընձատ։
Եվ ադոնաման Քրիստոս գբերեր օրինակը այրի գնոջ լումային երբ որ գսե դաջարի մուտքին նստած Քրիստոս կանցանագին գտիդեր մարդիկ ինչպես իրենց տրամները իրենց բաժինները գբերեն իրենց դասանորդը ինչ որ գուզեք կոչել եւ երբ որ տեսավ գսե այրի գինը եկավ եւ իր ամբողջ ունեցածը երկու լուման կանցանագին մեջ դերեց եւ Քրիստոսը այրի գինն է որ ամբողջությամբ տվավ շատ ավելին տվավ քան մյուսները որոնք իրենց ավելորդացեն դվին որ կնշանակե այրի գինը տվավ երկու լումա որ գրնար նաեւ մեկը դալ մեկը բահել չես գիտեր օրերը ինչ կբերեն այրի են օգնական չունին բայց երբ որ այրի գինը երկու լուման տվավ այդ երկու լուման հետևյալներն են ֆիզիկական բաժինը եւ հոգեվոր բաժինը մարդուս այնպես չէ որ հոգեվոր բաժինը սասոտամ մարմնավոր բաժինը ինձիպայ կամ նայած որ մեկ ուզեք տա այլ կնշանակե ամբողջ իմ ունեցածս ուրիշ բան չէ եթե ոչ մարմին եւ հոգի ոչ տրամն է ոչ նվիրատվությունն է ոչ զոհերն են եւ այդ է որ այսօր մեր Սամոս 2-ն ինչ կսեր եթե զոհ ուզեիր պիտի մատուցեի բայց քու ուզած զոհդ ինչ է զղջունալից հոգիով ինչ աղոթք խոսակցություն մդերմություն եւ հարազատություն բայց հիմա դիտեք լավ եթե երբեք ասո ուզածը այդ է հավա ինչու գուտա այս օրինակը ինչու գուտա այս բատվերը որ դեսիրներ չմոռանանք այնքան adem որ գաբրինք նյութական այս աշխարհը ուզենք կամ չուզենք նյութական պայմաններու կամ նյութական օրինակներու գարիքը ունինք որբեսի ըստ այնմ սորվինք ըստ այնմ սորվինք եւ այս ամբողջ միտքվանին գիտեք ինչ է որբեսի մարդ արարածը կարողանա ցերբազադիլ նյութական այս աշխարհեն հարցնանալու համար հոգևոր աշխարհին անորոմար դժվարացավ մեծահարուստը երբ որ եկավ եւ ասավ գուզեմ արկայությունը ճարանքել լավ բադվիրանները բայ գիտեմ մեկ բան կբացի ինչ ունեցածը ծախե ինչպես ունեցածը ծախե այսքան աշխատեցա վաստակեցա քրդին տապեցի ծրակրեցի քիշեր ցերեկ այս բոլորը դա այո դուր իչեմ գնալ ուրեմն չես գնար արկայությունը շարանքին եւ հիմա դեսեք հանգարտ ինչ ունենք դանք մենք ինչ լա մենք ինչ ունենք անոթի բդդինք մեր բդդինք տեսեք ինչպես երբ որ Աստծո ներկայության այդ վիճակը Աստծո հոգիով լեցված այդ վիճակը երբ որ ճունի կնշանակե այս ամբողջ ըսվածին միտ բանին այն է որ ըսկուշը լանք որ չստրգանանք նյութական այս աշխարհին եւ եթե եք դերը նյութական այս բادوերները տվավ որբեսի ժողովուրդը ըստ այնմ սորվի որ ինչ որ գուտա Աստծո սիրա հոժարական ընձաները լան եւ այդ բոլորի մեջ տեսնե երախտագիտությունը այսինքն շնորհակալությունը եւ ադորամարալ Բողոս Արաքյալի ինչ կսե դերը ինչ կուզե Ձեր զոհերը մի ընձայեք Աստծո զոհասեղանին, այդ ձեր հոգիները ընձայեցեք Աստծո զոհասեղանին, եւ այդ հոգիներու ընձայումը ինչ է, եթե ոչ աղոթք։ Եվ հիմա դիսեք, եթե աղոթք է, ավելի թյուրին բան ինչ կա այդ աղոթքեն։ Ուրեմն թիզեմ, մյուս կողմը աղոթեմ։ Ոչ ադոր մասին չէ խոսքը։ Որտեղ վերջը երբեք Աստծո հետ այդ մտերմության մեջ կուզեմ լալ։ Աստված ինչպիսի պաշտողներու պետք ունի սիրելներ։ Աստված պետք ունի անոնց, որոնք հոգիով եւ ճշմարտությամբ կպաշտեն Աստված։ Այսինքն, ճիշտ այդ է միտքը։ Եթե այս նյութական դվյալները տվավ, որովհետեւ մարդ արարածը կարողանա նյութական վիճակներեն բարձրանա, հասունանա, պատրաստվի, կազմավորվի այնպիսի վիճակի, որովհետեւ կարողանա հոգիով զասված պաշտել, ինչպես դիսեր Քրիստոս Սամարացի կնոջ Հովանու ավետարանի 4-րդ գլխում մեջ։ Եվ որ գինը ասավ Սամարացին, մենք այսինչ տեղի մեջ զասված կպաշտեինք, այսինչ լերան վրա, եւ Քրիստոս գիտեսե, ասված կպաշտվի հոգիով եւ ճշմարտությամբ։
ոչ թե դեղերու մեջ սահմանափակվելով։ Եվ հետևաբար երբ որ այսօր ես մոմը վարելով, աղոթքը ասելով, չգիտեմ զոհը ընձայելով, չգիտեմ բաժինը բերելով, չգիտեմ նվիրատվություն մնելով, այս բոլորը ինչու գնեմ։ Ինչ նպատակով գնեմ։ Որպեսզի բարձրացի դեմը անունս արցանակրվի, որպեսզի դեմը նաև այնպես մնա, որ իմ հատուցումս մարդոց մեզ ստանա։ Եվ ադորամա Քրիստոս կսեր, ծեր աչի դվածը, ցախը թող չի իմանա։ Եթե աչը ցախը թող չի իմանա, որքան առավել ևս երբ որ մենք կպատրաստվենք փամը ընելու, ոչ անպայման նյութականորեն նվիրատվություն ընելու, ոչ մեկ բան եթե պիտի ընենք, մեզ մեկ բաժին հանելու եւ տալու, մեզի դրված շնորհներ են, մեզի դրված ծառայություններ են, մեզի դրված կարողություններ են, մեզի դրված քումարական ինչ որ է, ինչ որ կգործեք որ ունենք եթե, եւ այդքե բաժին հանելու, եւ այդ բոլորի մեջ տեսնելու ինչը, երախտագիտությունը, շնորհակալությունը, որ Աստված ինչով լեցուցած է մեր կյանքը, եւ ինչու տված է այդ բոլորը մեզի, որտեղ վերջ-վերջո դեր այդ զոհերում պետք է չունի, որտեղ ինքը դերն է։ Եվ ադորամարալի միջարոց երբ որ մենք պատարակի ներկա գլանք, պատարակի չգեցականը գսե բաժին մգա, եւ զգույսի կոյոց քեզ մատուցանեմ, ըստ ամենանի եւ հաղակս ամենեցուն, որ գնշե թուն ինչ որ դվիր մեզի, այդ է որ մենք իդ քեզի կվերադարձնենք, դերը մեզի ինչ տվավ, դերը մեզի չտվավ միայն հարստություն, դերը մեզի չտվավ միայն գիտություն, կարողություն, դերը մեզի տվավ իր իսկ միածինը Հիսուս Քրիստոսը մեր մեղքերու քավության եւ թողության համար, եւ հիմա ահավասիկ ինչ որ թուն մեզի գուտաս, մենք իդ քեզի կվերադարձնենք, ինչով կվերադարձնենք այդ բոլորը, երախտագիտությամբ, շնորհակալությամբ, արդահայտությամբ, այլապես ինչով պիտի փոխադարձես։ Եթե երբեք ես այսօր քեզի նվեր մարի, այսքան փող քումարի, եւ երբ դու մի սկսես մտածել, լավ հաջորդ ամիս տալ իր դարեթարցն է, ես իրեն ինչ նվեր պետք է առնեմ։ Եվ ստիպված կլամ փերիդագ ըլլալ, մտածել, արդյոք եթե երբեք այս առնեմ, պիտի սե ինձի քիչ է, այս առնեմ, պիտի սե ինձ այսօր արժանի կդար։ Եվ տեսեք ինչպիսի մտայնության մեջ մենք կմտնենք։ Եվ սակայն մոռնալով հանդերձ, որ նվեր դվչության հասկացողությունը ուրիշ բան չէ, եթե ոչ սրտիմը, հոգիմը, արդահայտությունը, երախտագիտության արդահայտությունը, սիրո արդահայտությունը, եւ ադորամարալ դերը կպայմանե, կպատվիրե, յուրաքանչյուրը ինչ որ գրնա դալ, թող անիգա դա, պայմանավ սակայն դրվածը, ոչ թե որքանի մեջ տեսնեն, մեծի կամ փոքր վիճակներու մեջ տեսնեն, այլ դրվածին դրամատրությունը տեսնեն, ինչ դրամատրությամբ տվի ես, ինչպիսի երախտագիտությամբ եւ շնորհակալական զգացումներով տվի ես, եւ մանավանդ երբ որ դվի առանց ոչ մեկ ակնկալությամբ, այլ շնորհակալությամբ, եւ անոնամարալ հայերեն լեզվի մեջ այդ շնորհակալությունը շնորհքը ընկալելու արդահայտություն է, շնորհակալ եմ, որ գնա շնորհքը ընկալեցի, շնորհքը ընդունեցի, որտեղ վերջո դրվածները սիրեններ շնորհքներ են, ոչ թե փոխհատուցում։ Փոխհատուցումը հետևյալն է, փամ մգնես եւ այդ կուրածիդ թիմած փոխարենը կհատուցեմ քեզ։ Այսքան ժամ գաշխատիս քեզ կհատուցեմ։ Իսկ Աստծո տվածը շնորհներ են, այսինքն սրի բարգևներ են, եւ այդ սրի դրվածին թիմած ինչ ունես տալի։ Եվ ադորամարալ ինչ որ ետ գնձայեն Աստծո հացի եւ քինիի ջամփով, ուրիշ բան չէ թե ոչ այդ հացն ու քինին, թող որ վերածվին աստվածային շնորհքովը, Սուրբ Հոգիի նվիրակորձումովը, Հիսուսի մարմնի ու արյան, որպես երբ որ ճաշակենք, ճաշակած լանք նաեւ ինչը, այդ փայլք եւ այդ փառքը աստվածային, անով նաեւ հաղորդակից դառնալու եւ սեղանագից դառնալու Աստուծո, եւ որ մեր դու նաեւ Դիրոջ ներկայության վրանին արարկաները 10-րդ համարեն մինչև 19-րդ համարներն են, երբ որ կխոսի վրանի մասին, սովորական վրանի մասին չէ խոսքը, այլ այստեղ շատ հստակ կսե Դիրոջ ներկայության վրանն է, որտեղ վերջ-վերջո չմոռնաք, որ ժողովուրդը գաբրեր, գամստային ընտակավին գաբրի անաբադի մեջ, եւ անաբադի մեջ շենքեր չկան, վրաններու մեջ կամ վրաններու տակ գաբրի այս ժողովուրդը։
Եվ իբրև այդպեսին նաև հիմա վկայության խորան մը գշինե, վկայության այդ վրանը գշինե, որ նաև կգոչվի Աստծո ներկայության վրանը։ Ուրեմն բար սովորական վրանի մասին չէ խոսքը, այլ Աստծո ներկայությունն է այնտեղ։ Նույնպես այլ եթե հիմա փոխարինենք այդ հասկացողությունը եկեղեցի հասկացողության, մեր կիցած փայտե կամ քարե շինված այս գարույցն է։ Բայց այլևս բար սովորական գարույց չէ եւ այդպես պետք չէ առնել։ Անորոշ երբ որ ներս կմտնենք սիրելիներ, պետք չէ մտնենք այնպես ինչպես որ մեր դուները կմտնենք, այնպես ինչպես որ խանութ կմտնենք, այնպես ինչպես որ սովորական տեղ կմտնենք, այդպես չէ այդ վայրը, այլ Աստծո Տիրոջ ներկայության վրանն է այդ վրանը։ Եվ ասկա ինչու այդ ծևով գուզե ցույց տալ, որպեսզի դարձյալ տեսեք նյութականացած պատկերներով մարդը կարողանա սորվիլ եւ մարդը կարողանա զանազանել։ Այսօր ցավոք սրտի մենք չենք գիտեր զանազանությունը, գործընծուցած ենք այդ զանազանության կարողությունը, որովհետեւ մեզ համար ամեն տեղերն նույնն են, բայց ամեն տեղերը նույնը չեն։ Եթե ամեն տեղերը նույնն են, ինչու հանկարծ այսինչ սենյակը, որ այսինչ բանի համար դրամատրված է, ուրիշ բանի համար օգտագործած է, կարելի չէ։ Եթե ամեն տեղ նույնն է, այն ծևով օգտագործենք, բայց ընդհակառակը, երբ որ դու երթան գիտենք, որ այս տեղը ինչ է, ննչարան եւ հաջող հատիկա կսորվեցնեն իմ երեխաներուս, հոս ինչի տեղ է, քնանալու, ուրեմն չեն ու դեր հոս։ Հոս ինչի տեղ է, ջաշելու, ուրեմն չեն կնանարոս։ Նույնպես ալեդեվաբար երբ որ եկեղեցին է, երբ որ Տիրոջ ներկայության այդ վրանն է, ուրեմն բար սովորական վրանի մասին չէ խոսքը, այլ Աստծո ներկայությունն է։ Հետևաբար երբ որ ներս կմտնենք, եւ այնպես ինչպես երբ որ Մովսես ներս կմտներ, ինչ ներկայություն կտեսներ, Տիրոջ ներկայությունը, ինչով ամբով բարուրված, որ այդ ամբը ուրիշ բան չէ, ոչ Աստծո փառքը։ Եվ հիմա դեսեք, լավ, երբ որ մենք մտնենք, մենք չենք տեսնել այդ փառքը։ Ինչու չենք կրնար տեսնել այդ պարկը, որովհետև տակավին շղարշ կա։ Եվ անորոշ շղարշը վերցնենք, որպես երբ որ ներս կմտնենք, գարենանք նաև Աստված տեսնենք։ Երկրորդ Քրիստոսի խոսքերն են, Երանի որոնց, Երանի սրտով մանկուններն, որովհետև Աստված պիտի տեսնեն։ Երբ մինչև այն ադեն հաստին չէ, երկրի վրա նաև, որտեղ Մովսես նաև անաբադի մեջ կտեսներ Աստուծո փառքը, անաբադի մեջ կխոսեր Աստուծո հետ, չերը սպասեր մինչև վերջ, որ մտնեմ խոստացված երկիր, հետո տեսնեմ իր փառքը, հետո խոսին իր հետ, ընդհակառակը։ Նույնպես ալեդեվաբար այս երկրավոր կյանքի ընթացքին դերը պատրաստ է խոսելու մարդուն հետ, դերը պատրաստ է մտերմանալու մարդուն հետ։ Եվ ադոնաման երբ որ այդ վկայության վրանը, ներկայության, Տիրոջ ներկայության վրանն է, որ կպատրաստես, այսինքն պիտի հիշեցնե որպես Տիրոջ ներկայությունը, այնքան ադեն, որ մարդը նյութական ու անգադար է, գարիք ունի նյութական տվյալներով, որպես անով դաստիարակվի, պատրաստվի մինչև աննյութականին հասնելը։ Այս բաժնի մեջ է, որ նաև Տերը կհիշեցնե եւ գուտա այդ պատվերը, սրտով իմաստուն եղողները թող կան, որպեսզի Տիրոջ պատվիրածները շինեն։ Ասկի առաջ մենք տեսանք, որ ովքեր պետք է լային հանճար իմաստություն, կարողություն, Աստծո հոգիով լեցված մարդիկ, որպեսզի շինողները բարձրապես չշինեն, այլ շինողները նաև իմաստություն ունենան, ինչ կշինեն, ինչու կշինեն, եւ այդ շինվածքի մեջ կամ դակ ինչ խորհուրդ կա, ըստ այնը շինելու։ Այսինքն եթե այդ վկայության խորանին կամ այդ Տիրոջ ներկայության վրանին սպասները պիտի շինեն, առաջավորած հացի սեղանը պիտի շինեն, կամ վարակույրը պիտի ասեղնակործեն, ցերակորձնեն, այնպիսի մարդիկ լան, ոչ թե վարպետորեն շինողներ, այնև աստվածային իմաստությամբ լեցուն մարդիկ, որպեսզի շինվածը իմանան գիտան, թե ինչ բանի համար պիտի ծառայե։ Ոչ թե բարձրապես վրան անոր խումբ ծխելու, ոչ թե բարձրապես այդ հացի սեղանի վրա հացերը շարելու, այլ այդ ամեն մեկ բաժինը Տիրոջ ներկայությունը հիշեցնելու, որպեսզի միշտ ժողովուրդը իմդի ունենա, որ ինք Աստծո ներկայության առջև է, եւ ըստ այնը նաև իր կյանքը շարունակե, իր ճանապարհորդությունը շարունակե հասնելու համար մինչև ավարտին։
Եվ աստվածային իմաստության մասին է խոսքը, մարդիկ, որոնք իմաստություն ունին Աստծո կամքը հասկանալու, ոչ թե բարձավես շինելու, այլ շինվածի մեջ տեսնելու Աստծո կամքը եւ ըստ այլմ շինելու, որովհետեւ ամեն մեկ առարկա կամ սպաս, որ պիտի կործածվի վկայության խորանին համար, Աստված դաստիարակիչ ծրագիր մնե, որ ունի անոր մեջ եւ հետեւաբար շինողը ըստ այլմ պետք է որ շինե։ Եվ վերջին բաժին ժողովուրդը իր ընծաներն է, որ կբերե այս բաժնի մեջ կանի անգամ է, որ նույն բանը կգրտնվի գրտության քնով, ինչ որ նախապես ալսվեցավ, հոժարասիրտ եղողները եւ բոլոր հոգիով գամեցողները, սրտով փափակողները, հոժարական ընծա, հոժարություն ունեին փերելու։ Եթե հոժարությամբ չես փերել, նույնիսկ եթե փերիր, դերը պիտի չընդունի։ Փերիր լավ, թիրհոն, բայց պիտի չընդունի։ Որքան առավել եւս նաեւ երբ որ գաղութեմ, այդ աղոթքը լա սրտե փխած աղոթք, ինչպես կդեսե Դավիթ, կուզածը ինչ է, զղջումնալից հոգիով սիրտը, աղոթքը, որտեղ հաճախ մենք գաղութենք, բայց որքանով գաղութենք։ Եվ ինչ կնշանակի որքանով գաղութենք, կնշանակի որքան սրտով գաղութենք, որքան հոժարական գաղութենք եւ ոչ թե պարզապես ժամն է որ աղոթենք։ Ջաշեն առաջ պետք է որ աղոթենք։ Քնանալեն առաջ պետք է որ աղոթենք, լավ աղոթեցինք։ Այդ մասին չէ խոսքը, այլ հոժարությամբ, ուզելով, գամենալով եւ ադորամար երբ որ գաղոթեք կսե Քրիստոս, ինչ ըրեք, ասո թակավորությունը խնդրեցեք։ Որտեւ երբ աղոթելը խնդրանք է, չէ՞ պիտի խնդրեմ։ Ու մանավանդ երբ որ գիտեմ որ Տերը ինքը գիտե ինչ է խնդրանքս, հետեւաբար ինչու պետք է աղոթեմ։ Դերը չուզե որ ես աղոթեմ, որովհետեւ ինքը գիտնա որ ես ինչ բանի պետք ունիմ, կարիք ունիմ։ Ինքը կուզե որ ես աղոթեմ, որովհետեւ ես գիտնամ ինչ բանի կարիքը ունիմ։ Եվ ադորամար Տերը Քրիստոս սորվեցուց, երբ որ գաղոթեք, նախ խնդրեցեք Աստծո արքայությունը, գնշակե երբ որ ես գաղոթեմ եւ կխնդրեմ, արդյոք իմ խնդրանքից հիման վրա Քրիստոս արքայությունը պիտի բերե, Աստված այդ արքայությունը պիտի բերե, ոչ, Աստված արդեն իր արքայությունը պիտի բերե։ Լավ եթե երբեք Աստված կամ Քրիստոս իր արքայությունը պիտի բերե, ուրեմն ինչու աղոթել այդ արքայության մասին, այդ արքայության համար։ Ընդհակառակը երբ որ կխնդրեմ որ քո արքայությունդ կա, որբեսի անով ես միշտ փափակը ունենամ այդ արքայության մանավանդ, երբ որ այսօր, այս օրերուն գաբրիմ անարդար վիճակը, երբ որ այսօր գաբրիմ հալածանքի, տարավանքի, գոդորածի, սպանության, վայրակության վիճակը, ուրիշ ինչ կփափակի մեզ, խաղաղություն, որ խաղաղության, ակնկալության։ Եվ ավասիկ ճիշտ այս է, երբ որ Քրիստոս ասե արքայությունը խնդրեցեք, որպեսզի մարդ արարածը մնայուն փափակը ունենա այդ արքայության։ Մենք աղոթենք, թող որ քո թակավորություն կա, քո կամքը տլա, բայց եթե համեմատենք մեր խոսքերը, մեր կյանքերուն հետ, որքանով կա համապատասխանել։ Իսկ եթե երբեք շատ հերույ են մեր ըսածը եւ մեր ապրածը, ավասիկ դեր ինքը արիտ կուտա մեզ մեր յուրաքանչյուրին, որ գամած, թեպի այդ ուղությամբ երթալու, ցերբազատվելու նյութական աշխարհեն եւ ցերբազատվիլ նյութական աշխարհեն կնշանակե նյութական աշխարհը դրված լալով հանդերձ, նյութական պետքերը եւ փարիկները օգտագործելով հանդերձ այդ նյութականը չվերածելու նպատակի, այլ այդ նյութականը օգտագործելու որպես միջոց։ Բայց այսօր մենք այդ նյութականը իբրև փարիկ է։ Աստված տված այդ փարիկը։ Մերժեմ այդ փարիկը։ Չեն մերժել։ Ընդհակառակը գարնեն, շնորհակալ եմ գսեն։ Չէ՞ մեկ երբեք նվերդան գսես չեմ ուզեր, չէ։ Գարնես շնորհակալ եմ գսես։ Աստծո բարակայինը երբ որ գուտա այդ նվերը, գարնեմ շնորհակալ եմ գսեմ, բայց այդ նվերը չեմ վերածեր նպատակի, այլ կօգտագործել իբրև միջոց։ Անով ցեր ցկելու համար ինչը հոգևոր ժառանգությունը, հավիտենական կյանքը։ Ուրեմն եթե երբեք տակավին գաբրինք,
գաբրինք, որպեսզի անով պատրաստվենք, գազմավորվենք, թաստիարակվենք եւ ոսարակալ քերեցիկ բարեր գոկտակորձե։ Անով որպեսզի հասնենք ուր Քրիստոսի նմանության։ Եվ դեպի այսօր յուրաքանչյուրիս կոչումն է նմանիլ Քրիստոսի։ Եթե հանգարցեք դժվար է նմանիլ, երեժայ է փախուս կուտակ։ Փախուս չդակ։ Ոսարակալը գսե ինձի նմանեցեք, որտեղ ես Քրիստոսի կնմանիմ։ Եվ գուզեմ, որ բոլորդ Քրիստոսի նմանիք։ Աղոթենք։ Օրենքնավորայր, դուր մեզի շնորհքը եւ կարողությունը, որպեսզի քեզի նմանենք։ Դե յուրաքանչյուրիս դրված գոչումն է ստայնամ ապրելու այս երկրավոր կյանքը, դրված բարիկները օգտագործելու իբրև միջոց եսական հասնելու նպատակին եւ այդ նպատակը ուրիշ բան չէ, եթե ոչ քեզի նմանելով նաեւ ժառանգելու հավիտենական կյանքը։ Եթե դակավին շղարշներ կան մեր աչքերուն, մեր աղոթ եւ խնդրանքն է, որ վերցնես այդ շղարշները, որպեսզի կարողանանք տեսնել քո փայլքդ եւ փառքդ։ Եթե դակավին անհասկանալի են քո խոսքերդ, որովհետեւ դակավին այդ շղարշը գա, վերցուր մեր աչքերուն արջևեն, որպեսզի կարողանանք տեսնել, գարտալ եւ հասկանալ, որ քո շունչովդ գրված բոլոր քիրքերը կխոսին քո մասիդ։ Եվ բրգության ծրագիրը պատրաստված այն բոլոր ուղիի մասին, որ եկար եւ այդ բոլորը կատարեցիր։ Կուզոհագործումովդ, պատարակումովդ։ Նայ մեզի սորվեցուր տալ, մեզի դրված են բաժին հանել։ Բայց ինչ-որ պիտի դանք, որ դանք սիրահոժար, հոժարական, սրտով լեցուն, եւ ոչ թե այնպես ինչպես որ դրվեցավ ավելորդացեն, այլ այնպես ինչպես այրիկինը իր երկու լուման տվավ, նաեւ դուր մեզի շնորհքը, որպես նաեւ մեր երկու լումաները քեզի տանք։ Այլ խոսքով քու դրամատրության տագլանք, եւ դու առաջնորդես մեր քայլերը։ Բավան ամենայնի Քրիստոս աչքով Հովանի լիցի վերամեր, իդեվե եւ իքիշերի ինստի դան իգնալ ճանապար, ինենջել եւ հառնել, զիմիեպեք սասանեցայց եւ որոնորը, որոնացոց եւ ես տասնամերացս։ Ամեն։